Ամենասիրունն այն գիշերներն են, երբ մենք չենք քնում։ Ամենասիրունը, ամենաաստղալին, ամենամռայլը։ Կապ չունի համազգեստդ է արյունից ու անձրևից թաց, թե պատուհանդ, որից ռազմաճակատը չի երևում, բայց դու ռազմաճակատին ես նայում։ Տեսնես ինչու մարդիկ չեն քնում միայն այն ժամանակ, երբ ամբողջ գիշեր սիրում են կամ կռվում։ Մարմինները սիրում են, իսկ հոգիները ոչ։ Ինչպես պատերազմում մարմինները մեռնում են, իսկ հոգիները ոչ։ Տեսնես քանի հոգի է հիմա սավառնում անմարմին, թեթև, հաղթած։ Տեսնում ես, որ դիմացի շենքում էլ մարդիկ չեն քնած։ Ու զայրանում ես, որովհետև չես ուզում գիշերդ կիսել որևէ մեկի հետ։ Իսկ իրականում տառապող տեսնել չես ուզում։ Բոլորի պատուհաններն ամուր փակ են, վարագույրները ծածկած։ Անձրև է։ Երանի պատերազմն անձրևի պես լիներ։ Փակեիր պատուհանդ ու տունդ չլցվեր։ Ամաչում ես պառկել փափուկ մահճակալիդ, որովհետև օրերն այնպիսին են, երբ մահճակալդ հողն է։ Հայրենի, ցեխոտ։ Որովհետև շատ տղերք էլ չեն սիրահարվելու ու շատ աղջիկներ էլ չեն հավատալու սիրուն։ Ամենասիրունն այն գիշերներն են, երբ մենք չենք քնում։